Ցրտերն ընկնելուն պես ակտիվանում են նաև սուր շնչական հիվանդությունները, որոնք ամեն անգամ ուղեկցվում են այս կամ այն ախտանշաններով։ Այս տարի տարածաշրջանում արձանագրվել են նաև էնտերովիրուսային վարակի դեպքեր, որոնք ուղեկցվում են մանրցանավորմամբ։ Այս տարի շրջանառող վիրուսների կազմում կան նաև էնտերովիրուսային վարակի դեպքեր, որոնք ուղեկցվում են մանկական ազգաբնակչության շրջանում յուրահատուկ ցանավորումով։ Ցանը հիմնականում տեղակայված է ձեռքերի ափերին ու ներքամներին, կա հետույքի շրջանում, դեմքի շրթունքների շրջանում, կարող է ուղեկցվել նաև բերանի լորձաթաղանթի ախտահարումով, հերպանգինայով, որը կլման ակտի և ուտելու հետ կապված առաջացնում է ցավային սինդրոմ, որը ծնողների շրջանում անհանգստություն է առաջացնում։ Հիվանդության նկատմամբ զգայուն են հիմնականում մինչև 10 տարեկան երեխաները, այն այսպես էլ կոչվում է մանկական վշտախտ։ Էնտերովիրուսային վարակի այս տեսակը, սա կոքսակի A16 տիպն է, որը շատ բնորոշ կլինիկա ունի, ռուսական գրականության մեջ այդպես էլ այն կոչվում է մանկական վշտախտ կամ ձերք ոտք բերանային հիվանդություն, որովհետև տեղակայումը շատ հստակ է։ Հիվանդությունը հիմնականում մինչև 10 տարեկան երեխաներին է ախտահարում, մանկական ինֆեկցիա է, բավականին թեթև է ընթանում, հիմնականում տևում է դա 3-ից 5 օր, ցաները անհետանում են առանց որևէ խնդրի, ինչպես առաջացել են, առանց նահատուկ էթիոտրոպ բուժման ախտանշան բուժման կարիք չունեն, միայն ունեն ախտանշանային բուժման կարիք, այսինքն եթե կա ջերմություն, հիվանդին տալիս են ջերմիջեցնող, եթե կա բերանի ցավ, բերանի խորոչի ողողումներ են արվում, եթե ուժեղ արտահայտված ցավային սինդրոմ է, ցավազրկող լուծույթներով է դա արվում, տալիս ենք շատ հեղուկներ, ինչպես բոլոր սուր շնչական վարակների ժամանակ է ընդունված, և հետևում են անձնական հիգենայի կանոններին։ Էնտերովիրուսային վարակը բացի օդակաթիլայնից տարածվում է նաև այլ եղանակներով։ Եթե սեզոնային մնացած շնչական վարակները ուղեկցվում են, վարակի փոխանցումը կատարվում է միայն օդակաթիլային ճանապարհով, այս էնտերովիրուսային վարակը փոխանցվում է ինչպես կոնտակտային ճանապարհով, այսինքն և խաղալիքներով կարող է փոխանցվել հիվանդից առողջին, և ալիմենտար ճանապարհով, սննդի ջրի միջոցով կարող է վարակը փոխանցվել առողջից հիվանդից առողջին։ Ուրեմն պետք է ավելի զգուշ լինել, որպեսզի կանխարգելենք վարակը, պետք է հենց առաջին ախտանշանները ի հայտ գալու ժամանակ երեխային պահեն տանը, առանձնացնեն կոլեկտիվից, ամեն ինչը խնամքը և հետագա երեխայի բուժումը կազմակերպեն տանը, հատկապես պետք է զգուշանան նաև հղի կանանցից, որովհետև առաջին եռամսյակի ընթացքում հղիների մոտ կարող է առաջացնել պտղի հետ կապված այլ խնդիրներ։ Կապանի բժշկական կենտրոնի ինֆեկցիոն բաժանմունքի վարիչ Այդա Բադալյանն ասաց, որ խուճապի մատնվելու և վախենալու պատճառ չկա, քանի որ հիվանդությունը թեթև է ընթանում, ծանր դեպքեր գրեթե չեն լինում, բայց զգուշանալ և համապատասխան միջոցներ ձեռնարկել պետք է։ Լինում են նաև առանձնահատուկ դեպքեր, ինչպես բոլոր ինֆեկցիաների ժամանակ, բարդությունների դեպքեր կարող են լինել, կարող են միանալ բակտերիալ ֆլորա և կարող է վիրուսաբակտերիալ բարդություններ առաջանան, հնարավոր է շնչական ուղիների կողմից բարդություններ, միջին ականջի բորբոքում, նկարագրվել են նաև մենինգիտի և էնցեֆալիտի դեպքեր կապված էնտերովիրուսային վարակի հետ։ Բարեբախտաբար մենք մեր քաղաքում չենք ունեցել նման դեպքեր, բավականին վաղ ախտորոշել ենք, անալիզները ուղարկվել են դեռ 1-1.5 ամիս առաջ ուղարկել ենք Երևան, որ հաստատվել է, մենք գիտենք արդեն, որ շրջանառում է այդ վիրուսը, և ժամանակին միջոցառումներ, կանխարգելիչ միջոցառումներ են ձեռք առնվել, բոլորը գիտեն արդեն, ազգաբնակչությունը գիտի, լավ տեղեկացված է, ինֆորմացված է, որ կա այդպիսի վարակ, նույնիսկ երեխաները դպրոցից ածր դասարաներում և մանկապարտեզներում գիտեն, որ եթե թատիկների շրջանում լինում է վշտային ցան, անմիջապես պետք է տեղեկացնեն ու պետք է կոլեկտիվ չհաճախեն։ Սուր շնչական վարակների բոլոր տեսակներն էլ ծանոթ են մարդկությանը, ասում է վարակաբանը, բանն այն է, որ այսօր դիագնոստիկ հնարավորություններին այնքան են մեծացել, որ յուրաքանչյուր հիվանդություն բնորոշվում է առանձին ձևով։
տարիներ առաջ մենք ունեցել ենք այս վիրուսները շրջանառող ազգաբնակչության շրջանում եղել են, բայց քանի որ մենք չենք ունեցել դիագնոստիկ սենց հնարավորություններ հատկապես վիրուսների հետ կապված, մենք չենք կարողացել խոսել, թե հատկապես որ վիրուսն է շրջանառում, միայն եթե ակնհայտ կլինիկական սիմպտոմներ են եղել, ասենք շատ արցունքահոսություն է եղել, գեղձեր են մեծացել, մտածել ենք, որ գուցե գործունենք ադենովիրուսների հետ, կամ ասենք եթե շատ ծանր է ընթացել, մտածել ենք գուցե գործունենք գրիպի հետ։ Ներկայումս մենք գիտեք ունենք վիրուսոլոգիական լաբորատորիա մեր պետական հակահիգենիկ համաճարակային տեսչության լաբորատորիան, որը եւ ունենք մասնագիտացված վերապատրաստված վիրուսոլոգներ, որոնք որ ամբողջ տարին ասկում են ազգաբնակչության շրջանում, մենք կատարում ենք նմուշառություն, ուղարկում ենք մեր լաբորատորիա, ներկայումս մեր լաբորատորիան նաեւ հանդիսանում է աշխարհի լաբորատորիայի մասնիկը, որովհետև այդ նմուշների մի մասը մենք ուղարկում ենք Երևան, այնտեղից գնում է Լոնդոն ռեֆերենս լաբորատորիա, եւ եթե մենք ունենում ենք վիրուսային գրիպի գոնե առաջին երկու դեպքն էլ լինում է, մենք անմիջապես իմանում ենք, որ այստեղ մենք ունենք շրջանառող գրիպ արդեն, ու այդ մասին բարձրաձայնում ենք։ Առ այսօր ենտերովիրուսային վարակի մոտ 70 դեպք է արձանագրվել, որից ստացիոնար բուժում ստանալու անհրաժեշտություն է ունեցել 2-ը։ Իդեպ բժշկուհին խորհուրդ է տալիս այս դեպքում հիվանդ երեխաներին հակաբորբոքային դեղեր չտալ։ Ենտերովիրուսների դեպքում դրանք չեն օգնում, ավելին թուլացնում են երեխաների դիմադրողականությունը։ Երեխաների մոտ ցանը նկատելու դեպքում պետք է դիմել բժշկի, բուժումը ախտանշանային է լինելու, ցանն ամբողջությամբ անցնում է, որևէ հետևանք չթողնելով։ Հայաստանի ցեղասպանության 100-ամյա ընդառաջ Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության Նախարարության Գեղագիտության ազգային կենտրոնը նոյեմբերի 18-ին Երևանի ժամանակակից արվեստի թանգարանում անցկացրեց 1 դար եւ ավելի խորագիրը գրող համահայկական մանկապատանական նկարչական 5-րդ մրցույթ փառատոնը։ Ցուցահանդեսին իրենց աշխատանքները ներկայացրել նաեւ Կապանի մանկապատանական ստեղծագործական կենտրոնի սաները։ Թեման տրված էր եղերն խորագրով, բայց սաները իմ խորհրդով նկարել են մեր հայ ազգի մեծերին, այնտեղ նշված էր, որ հարկավոր չէ նկարել սուկ, ջարդ, կոտորած, եւ իմ խորհրդով նկարել են մեր հայ ազգի ճարտարապետությունը, մշակութային վայրերը, եւ հիմա շարունակում են նույն ոգով, նույն շարքը նկարում են հայրենասիրական թեմաներով, Մոնթե, Թաթուլ Կրպեյան, Նժդե, ինչու՞ չէ նաև մեր կոմպոզիտորներին Արամ Խաչատրյան, Կոմիտաս։ Ցուցահանդեսին մասնակցում են ստեղծագործողներ ոչ միայն Հայաստանից ու Արցախից, այլ նաև Սփյուռքից։ Նարեկ Մինասյան ուրախությամբ նշեց, որ բազմաթիվ ներկայացուցիչների մեջ իր սաներին ևս հաջողվեց տեղ զբաղեցնել։ Ցուցադրված 10 նկարներից 5-ը անցել են երկրորդ փուլ։ Երկրորդ փուլը արդեն կորոշվի, պարս կդառնա մրցանակները, 3 հիմնական մրցանակ եւ խրախուսական մրցանակներ են լինելու, եւ նախարարի կողմից շնորհակալագիր պատվոգրեր, եւ կկայանա դեկտեմբերի 2-րդ կեսին։ Մրցույթում հաղթած Մերսիկ Նուլիանան իրենց նկարներում պատկերել էին մեր մեծերին ու մի շարք հուշակոթողներ։ Նկարել եմ Մեսրոպ Մաշտոցը, գրերի ստեղծումը, նկարել եմ Անդրանիկը, Մայր Արձանը, որ գտնում է Երևանում, եկեղեցի, նկարել եմ Մայր Հայաստանը, Ծիսեռնակաբերդը, Արշիլ Գորկին, Սիամանթոն եւ տարբեր նման բաներ։ Առաջին անգամ եմ մասնակցում նավտոպավորություններին։ Նարեկ Մինասյանը 3 կիսամյակ է, որ գեղանկարչությունը դասավանդում Կապանի մանկապատանական ստեղծագործական կենտրոնում, եւ իր սաների հաջողությունը մեծ ձեռք բերում է երիտասարդ գեղանկարչի համար։ Մեր ուսուցիչը գեղանկարչության շատ շնորհաշատ երիտասարդ է, շատ հետևողական, երեխաների հետ շատ մեղմ վերաբերմունքով, այնպես է անում, որ սիրեն իր առարկան, եւ այդպես էլ կա բոլոր համակարգային միջոցառումներին, ինչ Մինասյան նարեկ աշխատում է, մասնակցել ենք ցուցահանդեսների,
թե քաղաքի օրը, թե հանրապետության օրը, տարբեր միջոցառումների, եւ միշտ իր ակտիվությամբ ինքը չի զիջել ոչ մեկին։ Իսկ այս անգամ այդ նոր դարի մրցույթին մասնակցելը շատ կարևոր էր, որովհետև դա ոչ միայն հանրապետության պատանի նկարիչների համար էր, այլ նաև ողջ աշխարհի հայության, համայն հայության համար էր, եւ 15 պետություններից ներկայացված էին բազմաթիվ նկարներ, որոնցից մեր երկու աշակերտները կարողացան անցնել երկրորդ փուլ, Երևանում տեղի ունեցած ցուցահանդեսում ցուցադրվեցին իրենց նկարները, եւ այսօր մենք սպասում ենք դեկտեմբերին, երբ որ պետք է արդեն մրցանակաբաշխությունը լինի։ Մեկ տարի եւ ավելի խորագրով համահայկական նկարչական 5-րդ մրցույթ փառատոնի երկրորդ փուլի ավարտից հետո հաղթանակած նկարներն ու բոլոր մասնակիցները կարժանանան պատվոգրերի ու նվերների։ Նշենք նաեւ, որ Կապանի մանկապատանական ստեղծագործական կենտրոնի սաները պատրաստում են մասնակցել նոր Հայաստանում Հնդկաստանի դեսպանատան կողմից անցկացվող Հնդկաստան իմ երևակայությամբ ցուցահանդեսին։ Մի քանի օր առաջ կրկին անդրադարձել էինք Հայպետ հիդրոմետեռայության կանխատեսումներին, ըստ որի նոյեմբերի 29-ից դեկտեմբերի 3-ը Սյունիքում սպասվում է տեղումներ։ Ձյան տեսքով տեղումներ եղան հիմնականում լեռնային շրջաններում, իսկ հովտային շրջաններում տեղ-տեղ անձրև տեղաց։ Ըստ հիդրոմետեռայության կանխատեսումների եղանակը կփոխվի նաև առաջիկա օրերին։ Ստացել ենք հաղորդագրություն զգուշացնելու մեր մարզի ազգաբնակչությունը, որ ամսի 3-ին, 4-ին, 5-ին, 6-ին Սյունիքի նախալեռնային շրջաններում սպասում է ժամանակ տեղումներ, տեղումները կդիտվեն ձյան տեսքով։ Սպասվող տեղումների պատճառով հնարավոր է միջպետական եւ միջհամայնքային ճանապարհներին լինի բուք, մերկասառույց եւ ցածր տեսանելիություն։ Միաժամանակ պետք է տեղեկացվի, որ ճանապարհներին միջ համայնքային եւ միջպետական ճանապարհներին սպասում է մերկասառույց, բուք եւ ցածր տեսանելիություն։ Օդի ջերմաստիճան ամսի 3-ին գիշերը կբարձրանա 2-3 աստիճանով, ցերեկը կնվազի նույնքանով։ Ամսի 4-ի ջերմաստիճանը ցերեկը կբարձրանա 2-3 աստիճանով, գիշերը կնվազի նույնքանով 3-4 աստիճանով։ Այս գիշեր ամենացածր ջերմաստիճանը գրանցվել է Քաջարանում 3-4, -3-4, իսկ Սիսիանում -1-9։ Այնուամենայնիվ կանխատեսումների համաձայն դեկտեմբեր ամսին ցրտաշուտ ձմեռ չի սպասվում։ Համեմատաբար նախորդ տարիների սպասում է տաք ձմեռ։ Օրինակ, ես մի համեմատություն եմ անցած տարի 2013 թվականի Կապանում առաջին 10 օրյակում գրանցվել էր -9 աստիճան, դեկտեմբերի մասն խոսքը, Քաջարանում -8.8, Մեղրին, որ ամենատաք տարածաշրջանը, -3.2, իսկ Սիսիան Գորիսում 12.4 մինուս, Սիսիանը -19.5։ Սյունիքում եղանակը կկարգավորվի դեկտեմբերի 7-ին։